Կարծում եմ այս պահին դուրս գալով ու մեր անհամաձայնությունը ցույց տալով այս process-ին, որը անհավանական է ու ուղղակի սա քաղաքական էլ չի։ Սա արդեն ազգային հիմքերի կոնկրետ քանդում է, ես ինքան հուզված եմ, չեմ կարողանում բառեր գտնել, որ նկարագրեմ այս ամենը ու յուրաքանչյուր մեկը, որ հենց հիմա տանը նստած մեզ դիտում է, ենթադրում եմ իր համար էլ սա գաղտնիք չի։ Որ Մարջան, ներողություն, շատ հասարակական մշակութային գործիչներ, արվեստագետներ, որոնք մեր ազգի հենքն են կազմում, այսօր մի տեսակ պասիվ կեցվածք են ընդունում եւ չեն խառնում, ասում են մենք պոլիտիկա չզբաղվել եւ լռում են։ Հիմա դուք այստեղ եք, ձեր կոչը, հա, ձեր գործընկերներին որն է եւ ինչ են ձեր կարծիքով լռում։ Օրինակ դուք անձնական զրույցներ ունենում եք, ոնց է լինի, շփվում եք, ի՞նչն է պատճառել, ինչ պիտի լինի, որ ոտքի կանգնեն։ Անձամբ ուղիղ հարցեր չեմ ուղղել, պատճառների մասին չեմ հետաքրքրվել, բայց կարծում եմ իրենց համար էլ անակնկալ չի եւ ինչ որ պահից հուսամ, ես դեռ հույս ունեմ, որ իրենք էլ մեր կողքին կանգնելու են, որովհետեւ սա իրոք այդ պոլիտիկայով զբաղվելը չի։ Այսօր կոնկրետ մեր հավատին են խփում ու եթե մենք այսօր պիտի լռենք, այսօր պիտի վախենանք տնից դուրս գալ, այստեղ ինձ թվում է վախի գործոնն էլ չի։ Մարդիկ այն աստիճանի հիասթափված են նախորդ քաղաքական process-ներից, որ ենթադրում եմ, որ մտածում են, որ սա հերթական, այսպես բան է։ Բայց նախորդի ժամանակ էլ առանձնապես ոչ բոլորը ունեին, որ Գիտեմ, այո, համաձայն եմ։ Ինչից են վախենում։ Չգիտեմ, ես բացատրությունը չունեմ, հուսամ ինչ որ մի օր իրենք կփորձեն պատասխանել այդ հարցերին, որովհետև կարծում եմ հանրությունն էլ լրագրողական համայնքը եւս բոլորին հետաքրքիր է ինչու։ Գործընթացները հայ մարդ ինչ զգացիք, երբ այդ տեսարանը տեսակ թե ոնց են ԱԱԾ-ականները, հատուկ ջոկատայինները գրոհում վեհարանը Միքայել Սրբազանի հետևից։ Անբացատրելի զգացողություն է, ես իմ տեսակով շատ հուզական եմ, անմիջապես հուզվում եմ, բայց այստեղ հուզվելը չի կարևոր, այլ ինչ որ մի բան անելը։ Արագ հագել եմ շորերս ու տնից դուրս եմ եկել, այդ կարողացա անել, մինչև հասա այն պահներ, երբ արդեն Միքայել Սրբազանը դուրս էր գալիս վեհարանից, արդեն որոշել էր, որ ոտքով պիտի քայլի ու իր բարկությունը, վիրավորանքը տեսնելով իր դեմքին, ես չգիտեմ, կարկամած կանգնել էի ու տեսանը սարսափելի էր։ Ինձ թվաց ես ինչ-որ նկարահանման տաղավարում եմ, տեսան ենք նկարում, ինչ-որ չգիտեմ, շատ հեռու անցյալում կատարված ինչ-որ մի բան, որ եղել է, այսօր չի ու այս պահին չի, չգիտեմ, ենթադրում եմ իմ գիտակցությունը փորձում էր կայուն մնալու համար ինձ բլոկ էր անում, որ ես չհասկանայի այդ պահին ինչա կատարվում։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում սա երկրորդ դեպքն է, որ շտատում են Սրբազանին։ Սրա մասին ինչ կասեք, շարունակական բնույթ է, այսպես ասած գրելու, թե այսպեսով կավարտվի, կհասնի վեհապարին, թե ոչ։ Ցավոք սրտի ես մեր երկրի իշխանավորների հետ մտերմիկ շփում չունեմ ու հստակ չգիտեմ իրենց պլանը որն է, բայց մոտ ապագայում արդեն ինքը այնքան բաներ արել, ինձ թվում է դժվար չի գուշակել ինչ է լինելու հետո։ Վստահ եմ, որ դա վերաբերելու է Արշակ Սրբազանին, հետո կարող է վերաբերել նաև կաթողիկոսին, որի համար ցավում եմ, գիտեք, ասում են, չգիտեմ, իրանական խոսք է, թե չէ, ասում են Աստծո փայտը ձայն չունի։ Այդ փայտին արժանանալու եք ու այն ինչ որ այսօր անում եք աշխարհի ամենասարսափելի քայլներ, որ մեր ժողովրդի հանդեպ կարելի էր անել։ Փաշինյանի հայտարարությունները վարկաբեկող հոգևորականներին ինչ միտում ունեն, ինչու է այդպես վարվում առհասարակ։ Ինձ մոտ տպավորություն է, որ ինքը կոմպետենտ չի ու ինքը չի հասկանում ինքը ինչ պաշտոն է զբաղեցնում, կամ անում է մի բան, ինչպես Ռուբեն Մելիքյան ասաց, ուղղակի ժողովրդին հոգեխանգարումքի մեջ գցելու համար։ Որ այո, դուք տեր չունեք, ինչ անում եմ, լավ եմ անում, շատ ցածր էժան պահվածք է, որը չգիտեմ, իրեն հատուկ է, սազում է իրեն, բայց մեզ չի սազում, որ թողնենք այս ամենը։ Մեզ չի սազում։ Չի համոզել իր ապացույցները, քննչականի ձայնագրություններ, արգրաված պոլիփայտեր, մեխեր, ոչ մի կեր։ Այս մանիպուլյացիոն, չգիտեմ, գործողություններ են, որը իրենց հատուկ է, իրենք այլ անելիք չունեն, ենթադրում եմ երերում է տաթոռը ու
Չգիտեմ, գնացեք, ինչ կլինի, գնացեք, իստեր աստծո գնացեք, հերիքա, իրոք հերիքա։